Այսօր ուշագրավ ձայնագրությունների բովանդակությունները հրապարակել անցյալ տարվա հունիսի 2-ին Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի տան մոտ տեղի ունեցած գրակոցների գործով պաշտպան Հայկ Ալումյանը։ Նա Արտակ Բուդաղյանի պաշտպանն է, որի եղբայրը այդ օրը սպանվել է։ Ինչի մասին է խոսքը։ Տեսեք, Սուրիկ Խաչատրյանի առանձնատան տեսախցիկներից մեկը ուներ կոնստրուկտիվ առանձնահատկություն, ինքը նաև ձայն էր գրում, որը այդ պահին հայտնի չէր Սուրիկ Խաչատրյանի ընտանիքի անդամներին, որոնց խոսակցությունը նաև ձայնագրվում։ Եվ հետագայում, երբ որ այն հայտնի հանրահայտ տեսանյութը ուղարկվել էր փորձակնության, փորձագետներին հաջողվել էր նաև ոչ միայն այդ ձայնագրությունը վերհանել առանձին ձևով, ներկայացնել քննիչին, այլ նաև ահագին չափով պարզեցնել այդ խոսակցությունները և վերծանման ձևով ներկայացնել քննության։ Սա շատ կարևոր խոսակցություններ են, ուրեմն պայմանականորեն կարելի է այդ խոսակցությունները բաժանել 3 մասի։ Առաջին մասը այն խոսակցություններն են, որոնք որ տեղի են ունենում նախքան այդ հրաձգությունը։ Տեսեք, ավտոմեքենայի մեջ եղել է Ավետիք Բուդաղյանը, Սուրիկ Խաչատրյանը, վարորդը Արագած Ղևոնդյանը և Զարզան Նիկողոսյանը։ Հիմա Զարզան Նիկողոսյանը պատմում է, ասում է, այն ավոյին հավայի տեղը խփին մփին ավտոից իջացրին, ուրեմն ավոյին հանենք, որտեղ ինքը չի իրան խփել, մփել և ավտոից իջացրել, իրեն հանենք, որովհետև ինքը ուրիշների մասին է խոսում, հա, և մնում են ովքեր, վարորդն ու Սուրիկ Խաչատրյանը, չէ։ Հետո, երբ որ կանայք արդեն սկսում են հարցեր տալ, բա ինչու, բա ոնց, նույնիսկ կանանցից մեկը հանդիմանում է, ասում է, լավ, ամոթ չէր այդ մարդու հայրը, Սուրիկի ընկերն է, ոնց թե այդպես։ Ուրեմն, այդ ընթացքում նաև այդ տղամարդու ձայն 3-ը ասում է սենց, չթողի, բա ես ինչ անեմ, ուրեմն ասի, չթողեցի, բայց ես ինչ անեմ, ճամփին վերջը, Արագածին ասում է, ուրեմն հիմա կտեսնեք ասողը Սուրիկ Խաչատրյանն է, էլի, տեքստից բարձերում, ճամփին վերջը, Արագածին ասում է, էս ով է կողս նստած, ասինք դե շեֆ, ավուն է, ասինք Սուրիկ Խաչատրյանը Ավետիք Բուդաղյանին հրավորում է մեքենա, հետո այն աստիճանի հարբածության մեջ, որ մեկ էլ հանկարծ նկատում ասում է, էս ով է կողս նստած, իրեն ասում են շեֆ, դա ավուն է, ու ինքը շարունակում է, ասում է վերջը, ավոնով է, ավոյի սենցը, ավոյի ընենցը, վերջը դե խոսք զրույց, ավոյին մի երկու հատ տվինք, ասի դավայ հելի ռադդ քաշի գնաստուց։ Ուրեմն սա նկարագրում է ավտոմեքենայի մեջի խոսակցությունը, տեղի ունեցած դեպքը, հա։ Սրանից հետո Զարզան Նիկողոսյանը ցուցում է տալի, որ միայն ինքն է ավոյին ծեծել, Սուրիկ Խաչատրյանը կապ չունի, ու հետո դատարանները համարում են, որ այո, Սուրիկ Խաչատրյանը ոչ մի կապ չունի։ Սա ուրեմն խոհանոցի խոսակցության առաջին դրվագը, այսինքն մինչև են բուն հրաձգություն, կոնֆլիկտը։ Իսկ Արագածը վարորդի է։ Այո, Արագածը վարորդի։ Ուրեմն տեսեք, հիմա դե այն արդեն հրաձգության, երբ որ կրակում են Ավետիքի վրա և Արտակի վրա, և գիտեք, վերջը ինչով վերջացավ, հիմա տեսեք, մեզ ասում են, որ Ավետիք Բուդաղյանը վտանգեր ներկայացում են աստիճան, որ իրան պետք էր կանխելու համար սպանել, և դա պաշտպանության սահմանների մեջ է եղել։ Հիմա տեսեք, ականատեսները այդ պահին ինչ են զգում, ինչ են գոռում, հիմա տեսեք իրանց գորգորոցները, կանանց գորգորոցները, ընդ որում Սուրիկ Խաչատրյանի կողմն ու ազգական կանայք, էլի, ոչ թե Բուդաղյանները, այստեղ տղամարդու ձայն 2 թող հլը, սա արդեն ինքը պատրաստում է, և կանացի ձայն 4, ցավը տանեմ Տիգրան, Տիգրան, ճիչ, Տիգրան, ինչի համար տվիր, սպանիր, մի կրակի էլի, մի կրակի, կրակում ա, տղամարդու ձայն 2, տուն մտի հլը, կանացի ձայն 4, Տիգրան, բոյը թաղեմ, կանացի ձայն 3, մի կրակի էլի, աման, կանացի ձայն 5, բա ասում եմ մի կրակեք, անասում, ուրեմն, տեսեք, սրանից հետո, գիտեք ոնց է, տեսեք, եթե խոսողները հենց այդ նույն Տիգրանի ամենամտերիմ ազգական կանայք են, այսինքն եթե
այդ պայն Տիգրանին վտանգ սպառնալ, այս չէր լինի իրանց գորգորոսների բովանդակությունը։ Հասկանում եք։ Լավ։ Հիմա այն խոսակցությունները, որ խոհանոցում տեղի էին ունենում, արդեն երբ որ դեպքը եղավ, արդեն ծանր վիրավորներին տեղափոխեցին հիվանդանոց, եւ արդեն իրենք սպասում են, որ ոստիկանները գալու են։ Եվ այստեղ խոսակցություններ են, ընդ որում նշվում է ինչ-որ մի նագան ատրճանակ, որ այդպես էլ հետո քննիչները խոզարկությամբ չհայտնաբերեցին, դեռ այդ դեպքը տեղի չի ունեցել։ Խոսակցությունները, որը մինչև այդ խոհանոցում տեղի են ունենում, մենք կարևորում ենք նրանով, որ այդ խոսակցությունների մեջ քննարկվում է ի թիվս այլի, ի թիվս կենցաղային հարցերի, նաև Զարզանտ Նիկողոսյանը երբ գալիս է տուն, ուրեմն Զարզանտ Նիկողոսյանի հետ քննարկվում է մինչև այդ Սուրիկ Խաչատրյանի ավտոմեքենայում տեղի ունեցածը։ Եվ բաց տեքստով խոսվում է այն մասին, որ Ավետիք Գուդաղյանին ծեցել են, ընդ որում պարզ երևում է, որ ծեցողը կամ ծեցողներից առնվազն ծեցողներից մեկը եղել է Սուրիկ Խաչատրյանը։ Պարզ երևում է, ես հիմա հետևից մեջբերումները կանեմ, դուք ինքներդ կդատեք։ Երկրորդ հատվածը պայմանական այդ խոսակցության, դա հենց բուն այդ դեպքն է, երբ որ արդեն սկսվում է այդ կոնֆլիկտը, որը, գիտեք, ավարտվում է այդ ողբերգությամբ։ Այդ ընթացքում ձայները և այդ ընթացքում բացականչությունները, գորգորոցները, խոսակցությունները, որոնք նույնպես շատ կարևոր են և ակնհայտորեն հերքում են նախաքննականին բարկացը, թե Արտակ և Ավետիք Գուդաղյանների վրա եղած կրակոցները կատարվել են ինքնապաշտպանական դրդումներից և անհրաժեշտ պաշտպանության սահմաններում իբրև։ Եվ երրորդ պայմանական հատվածը այդ խոսակցությունների, որտեղ որ արդեն երբ որ դեպքը տեղի ունեցել, երբ որ եղբայրներին և Նիկոլայ Աբրահամյանին տեղափոխել են հիվանդանոց, դրանից հետո արդեն իրենք պատրաստվում են, որ ոստիկանները պիտի գան, հետո էլ երբ որ ոստիկանները գալիս արդեն դեպքի վայրն են զննում, իրենք մտածում են, բարձրաձայն իրար մեջ քննարկում են, թե ինչ են անելու զենքերը։ Եվ այնտեղ այսպիսին առաջարկ կա, ասենք, այնտեղ գրված է տղամարդու ձայն 3, այնտեղ եթե տեսանյութի հետ համադրեք, ապա դա Զարզանտ Նիկողոսյանն է, որը ասում է, մինչև հանձնելը կտրեմ զենքերը, մի ուրիշը ասում է, իսկ օրինական զենք, մյուսը այնտեղից ասում է, ինչ օրինական, օրինական զենք չկա, և այլը։ Ես հիմա այդտեղից մեջբերումները ուղիղ կանեմ, եթե գիտեմ, եթե կուզեք նկարահանեք կամ ինչ, այդ էլ կնկարահանեք, սա կրկնում եմ, փորձագետների տրված եզրակացությունն է, որի մեջ փորձագետների կողմից կատարված վերծանումն է այն խոսակցությունների, որոնք զննվել են, հետազոտվել են, լսվել են փորձագետների կողմից։